Երևի արդեն գիտեք, որ Լոնդոնում Էկվադորի դեսպանատունը հանձնեց Ջուլիան Ասանժին, Վիկիլիքսի համահիմնադիրներից մեկին, իշխանություններին, և իրեն ամենայն հավանականությամբ կհանձնեն ԱՄՆ-ի իշխանություններին, իսկ այնտեղ իրեն սպասում է լուրջ դատավարություն, որը կարող է վատ վերջանա իր համար, քանի որ մեղադրանքները շատ բարդ են, դա մի քանի տարի առաջ եղած արտահոսքն է պետ դեպի և Պենտագոնի փաստաթղթերի։ Ասանժի մասին շատ են խոսում, բայց իրականում շատ կարևոր է հասկանալ, թե ընդհանրապես Վիկիլիքսի տակ ինչ գաղափարախոսություն է ընկած, իսկ այնտեղ կա գաղափարախոսություն, սա զուտ ինչ-որ հավեսի համար գաղտնի փաստաթղթեր տարածելու կայք չէ։ Իմաստը հետևյալն է, Ասանժը և իր ընկերները ասում են հետևյալը. Պետությունները ամեն ինչ անում են, որպեսզի մարդկանց դարձնել թափանցիկ, այսինքն գաղտնալս են, տեսախցիկներով նայեն, սոցցանցերով իմանալով ինչ անում և այլն, և հակառակը, իրենք պետությունները անում են ամեն ինչ, որպեսզի իրենց գործունեությունը լինի այսպես մթան շղարշի տակ, և իրենք գաղտնագրում են ամեն ինչ, նույնիսկ այն բաները, որը չպետք է լինեն գաղտնի, և Վիկիլիքսի առաքելությունը եղել է այս. Եթե դու ունես փաստաթղթեր, որոնք ապացուցում են, որ պետությունը ինչ-որ հանցագործություն է արել, ինչ-որ կոռուպցիոն երևույթներ կան, և այլն, և այլն, և դա պետությունը թաքցնում է, որովհետև ունի հնարավորություն վրան դնել հույժ գաղտնի կնիքը, ուղարկի մեզ, մենք դա կհրապարակենք, և այնպես կանենք, որպեսզի պետությունները չդառնան ռեպրեսիվ մեքենաներ, օգտվելով հենց այդ գաղտնիության հնարավորությունից, իսկ մարդիկ էլ հակառակը պետք է չլինեն այդքան թափանցիկ, և պետք է օգտվեն գաղտնագրման մեթոդներից, մեսենջերներից, որոնք թույլ չեն տալիս օրինակ մարդկանց հետևել, և այլն, և այլ. Այս երկրորդ հարցը առանձին թեմա է, բայց այս երևույթը, որ պետությունը իր գործունեությունը թաքցնում է, օգտվելով օրենսդրական հնարավորություններից, այսինքն ասում է, այս գաղտնի է, դուք չպետք է իմանաք, որովհետև ազգային անվտանգության հարց է, բայց իրականում ինչ ձեռք տակ ընկնում է, գաղտնագրում է։ Սա երևույթ է, որը Հայաստանի համար էլ է շատ պրոբլեմատիկ։ Ասեմ, օրինակ Հայաստանում կա օրենք, ըստ որի հույժ գաղտնի փաստաթղթերը 30 տարի պետք է մնան գաղտնի, և պետք է բացահայտվեն, եթե հատուկ լրացուցիչ մի նոր որոշում չկայացվի, իսկ ընդհանրապես գաղտնի փաստաթղթերը ընդամենը 10 տարի են մնում գաղտնի, և դրանից հետո դրանք պետք է հրապարակվեն։ Հայաստանում ոչինչ չի գաղտնազերծվում, տարիների ընթացքում նախարարությունները գաղտնագրում են ահռելի քանակի փաստաթղթերն, ու մենք նույնիսկ չգիտենք, թե որքան շատ են այդ փաստաթղթերը, որովհետև չկա վերահսկողություն, և չեն գաղտնազերծում։ Ամեն տարի 1-2 փաստաթուղթ է ընդամենը գաղտնազերծվում, և դա համ պետությունը, համ հասարակությունը համարում է նորմալ, իսկ դա նորմալ չէ, որովհետև մենք չգիտենք, թե ինչն է գաղտնագրվում, կարող է հազարու մի կոռուպցիոն գործարք այսպես հենց գաղտնիության տակ իրականացվի, և ուղղակի հանրությունը դրա մասին տեղյակ չունի, այնպես որ մենք էլ ունենք այդ խնդիրը, կարծում եմ մեզ մոտ օրինակ պետք է ազգային ժողովը հատուկ մի հանձնաժողով ունենա, որը վերահսկի գործադիրի գաղտնիության գործունեությունը, և պահանջի, որպեսզի այն փաստաթղթերը, որոնք արդեն չեն հանդիսանում գաղտնի, գաղտնազերծվեն, և դրա մասին իրազեկվի հանրությունը, որտեղ պետությունը դա առանձին ինչ-որ մի դուքյան չի, որը կարող է իր համար զուգահեռ իրականությունում աշխատի, և համարի, որ ամեն մեկի գործը չի քիթը խոթի իր գործունեության մեջ, այնպես որ Ասանժը Ասանժով, բայց Ասանժի գործը պետք է այստեղ էլ շարունակվի։ Այսօր այսքան։